Հոշումս դա հոդի վրան ինքն իր անանասումս էսի հիվանդություն ձեռք բերել։ Ասում եմ, սի պասաժ եմ, չէ՞ դրա։ Այդ փոշումս դա լա հոդի վրա։ Անասումը չի ուտի հիվանդանալու։ Անգելուա դաբախ։ Հաճախորդն էլ եկավ, ասելուա, «Էս միսը թույնավորված է, ես չեմ առնում էս միս»։ Նույնն էլ Սիրան։ Ու այդպես մենք վարի ենք գնալու արդեն։ Գյուղնելա վարի գնալու մեր երեխեքն էլ մենք էլ հետ։ Հերթը տանում ես, ինձ կայնում ասում ես իմ տարածքն է, ասում եմ ո՞նց է քո տարածքը, իմն է, ասում եմ դո՞վ ես, ասում եմ ես ստեղի անվտանգության պետն եմ, այդ անասունների անվտանգության պետն էլ ես եմ, ես պետք է արածացնեմ իր գունը տանեմ, ազնեմ տիրոջը, բայց կայնում ասում ես իմ տարածքն է, դուս արի, ասում եմ եսի անգլիան չէ, եսի գնդև ազնա, խիչ էր անգլիացին գալի իմ մոտ, որ ասես իմ տարածքն է, ասում անգլիացին չի գա, ինձ ուղարկեր, ասում թո ինքը գար, դու խես ես, ու ստանում եմ այդ պատասխանը, ես իմ տարածքն ա, վերջ։ Ստեղ, այսինքն ստեղ չթողացին ոչ մեկը խոսա։ Ընդե եթե պայթեցում արի, մեր գյուղի պաբենական լեզվով ասած, երդի կոչմը քյոշպագի բորան, քամի, այդ քամին, ջուրը չի տանելու լսի կեչուտի լիճը, չի նստելու լճի վրա, լճից էլ գնալու ա Սևան, այդ ես թույնավոր, ինքն ստիկյան թույնավորվել է, անասուն էլ, ես էլ, դաժե Սևանից գնել, Սևան էլ դեղա վարի գնալու, ու վերջանալու ա, ստեղ ամեն ինչ։